Karevtes. Aremadyan Hayastani Bedagan Herustade Sutyan Yeteri Lureru Hertagan Togargumne Aisor Yeterov. Aremadyan Hayastani Baban Vaznashanavor Perter Nuamrotsnera. Abrilyan Baderazma Hachtagan Ermer Jogovurtie Pedutyan Hamar Tavit Babayan. Ինչ մասունքներ գծուցածրի Ադրբեջանը, Արցախը գոց կուղեզ զսպել մշակութային էթնոցիտը։ Ոչ մեկ Հայաստանի Հանրապետության Արևմտյան Հայաստանեն հրաժարվելու մանդատ չէ տված Գրիգորի Այվազյան։ Երևանեն Էրդողանին, Թուրքիան պետք է իր զինված ուժերը դուրս բերեն Նախիջևանեն։ Արևմտյան Հայաստանի քյուղերեն մեկի մեջ գտնված խճանկարը ցուցադրված է Սեփասիայի թանգարանի մեջ։ Արհեստը Արևմտյան Հայաստանի մեջ, աչակցին Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստադեսության։ Ամյուկ ամրոցը միջնադարյան Հայաստանի անարիգ եւ անմաչելի փերթերեն է գտնվի Վանի նահանգի արփերանի քավարին մեջ բարձրապերծ ժայռի վրա։ Քոյություն ունեցած է հնագույն ժամանակներեն, միջին թարերուն մեջ եղած է կնունիներու աբա արձրունիներու սեփականությունը։ 2021 թվականին յետքեր պասպորականի արքա Սենեկերիմ արձրունին պասպորականը հանձնեց բյուզանդիային փոխարենը գալվածքները ստանալով Սեփասիայի պասպորականի մեջ արձրունիներու վերջին դիրույթները կմնան ամյուկ ամրոցն ու անոր շրջագայքը։ Աբրիլյան բադերազմը հաղթանակ էր մեր ժողովրդի եւ պետության համար։ Մենք ասեցուցինք թշնամի փլից գրիքի փորձը։ Արցախ հանրապետության արտգործնախարար Թավիթ Բաբայանը թիմադեդրի էջին քրած է. Այսօր գլրանա 2016 թվականի ապրիլի 2-ին Արցախա-ադրբեջանական շփմանքի ողջ երկայնքով սկսած Արցախյան երկրորդ պատերազմի ապրիլյան հերոսամարտի 6-րդ տարին։ Ապրիլյան պատերազմը հաղթական էր մեր ժողովրդի եւ պետության համար։ Մենք ասեցուցինք թշնամի սուրընթաց պատերազմի բլից գրիքի փորձը, որու նպատակն էր հնարավորինս կարճ ժամանակահատվածի մեջ ոչնչացնել Արցախը։ Հիշենք մեր բոլոր հերոսներուն, հիշենք եւ արժեվորենք մեր հաղթանակները, այդ է ժողովրդի հարադեվության հիմքերեն մեկը։ Մարդի 39 ադրբեջանական լրատվամիջոցի դարաձած տեսանույթով, որտեղ ադրբեջանցիները կներկայացնեն հողեն հանված մարդկային մնացորդներ, ադրբեջանական քարոշչա մեքենան թիմելով գեղձու ստոր մեթոդի սույն փաստը կներկայացնե իբր Իվանյան բնակավայրի ադրբեջանցիներու զանգվածային թաղին մեջ 1992 թվականի ռազմական գործողություններու հետևանքով, գրած է նախարարությունը։ Մասնակիտական վերլուծությունները ցույց տված են, որ իրականության այդ հանածոները փարուխի գալ են խուտ կոչվող 9-12-րդ թարերով թվագրվող հայկական քերեզմանոցեն են։ Հետևաբար ներկայացվող ոսկորները հայկական 5 քերեզմանոցի աջույններու ոսկորներն են։ Բացի այդ, մասնակիցները ուշադրության կհրավիրեն այն հանգամանքին, որ ներկայացված բոլոր ոսկորները ողորգեն, որը հնագիտական արումով կնշանակե, որ անոնք չեն կարող 30 տարվա հնությունը լալ այլ թարերու, իսկ ադրբեջանական բնակչության քոչվոր նախնիները Արցախի այս հատվածները ներխուժած են միայն 18-19-րդ թարերուն։ Western Armenia TV-ի եթերով ադրբեջանակետ Գրիգորի Այվազյանը մեկնաբանեց Արցախի մեջ տեղի ունեցած վերջին թեփքերը, անդրադառնալով նաև Փարուխ գյուղը գրավելու բարակային, նշելով, որ հիմնական թիմադրությունը հայկական զորքը ցույց տված է, որը զսպող հանգամանք դարձած է Ադրբեջանի համար։ Մանրամասն ներկայացուց Ադրբեջանի գոմե Հայաստանի Հանրապետության ներկայացված 5 կետե փակացած փաստաթուղթը, որու ընդհանրական վերլուծութեն են բարձրացած է, որ այն ընդունելու բարակային պետք է հրաժարվիլ Հայաստանի ամբողջականութենեն ներառյալ Արևմտյան Հայաստանը և Արցախը, ավտոմատ կերպով ճանաչելով Մոսկվայի և Գարսի Աբորինի պայմանագիրները։ Էրդողանը հայտարարած է, թե Հայաստանը ըստ երագոն պայմանավորվածության պետք է զինված ուժերը հանե Արցախեն։ Երևանը կարող է իր հերթին պահանջ ներկայացնել Էրդողանին ըստ 1921 թվականի Մոսկվա-Գարսի ռուս-թուրքական պայմանագրի, Թուրքիան պետք է իր զորքը հանե Նախիջևանեն։ Ըստ 1921-ի պայմանագրի, Նախիջևանը Հայաստանի համաձայնությամբ ընդամենը դրված է Բաքուի պրոտեկտորատին։ Այդ պայմանագրի իրավական առավելագույն ժամկետը 100 տարի, որը սպառված է։ Բացի այդ, զորք պահելով Նախիջևանի մեջ և Շուշի այցելելով ու հրճակակիրը ստորագրելով Էրդողանը խախտած է այն, եթե 1921 թվականի պայմանագիրը չի կորձեր, այդ պարակային ինչու Գարսը Արարատ լերի շրջանը թերքրաված է Թուրքիո գողմե, Թուրքիո գազմին մեջ է։ Երագոմ հայտարարությունը Մոսկվայի և Անկարայի 1921-ի պայմանագիրներու ընդլայնված վերահաստատման փորձն է։ Արևմտյան Հայաստանի Սեփասիայի նահանգի Գյուրին քավարին մեջ Թեփեջիկ գյուղի ախորներեն մեկի հադագին հայտնաբերված հռոմեական ժամանակաշրջանի խճանկարը թվագրված է մեր թվարկութենեն առաջ 390-395 թվականներով և թերված է ցուցադրության Սեփասիայի հնագիտական թանգարանին մեջ։ Խճանկարի վրա գերեվին Գյուրինի, Քյոք Փնարդիջի շրջակայքին ապրող կենդանիներու և դարբեր բույսերու պատկերներ,
Մեզ հայտնի են, որ հին ժամանակներում խաչանգարները սովորաբար գտնված են նշանավոր մարդկանց եւ ազնվականներու բալատներուն եւ դուներուն մեջ։ Արեմադյան Հայաստանի մեջ արձակագործությունը զարգացած է հին ժամանակներեն։ Կարևոր կետրոններ են Վանը, Գարինը, Անին, Ախալցխան, Շամախին եւ այլ քաղաքներ։ Վան քաղաքը այս առումով առանձնահատուկ տեղ գրավե։ Ոսկե վարձատե կորձերը Վանի մեջ հմուտ վարպետներու ցերկով փոլոր մույս արհեստներուն քերազանցելով հասած են գադարյալ մագարթագի։ 19-րդ դարի երկրորդ կեսին Վանի մեջ եղած են 120 ոսկերչական եւ արձակագործական խանութ արհեստանոցներ։ Արձակագործները իրենց աշխատանքներում մեծ զանազան տեխնիկաներ գիրառած են, որոնց մեջ առանձնահատուկ տեղ գրաված է Սևաբադումը։ Սևաբադումը 19-րդ դարին Վանեն տարածված է Գարինի, Սեփաստիայի, Ադանայի եւ Դիքանագերդի մեջ։ Սիրելի հայրենագիտներ, Արեմադյան Հայաստանի հայրենանը վեր զավակներ։ Արեմադյան Հայաստանի ղեկավարությունը հավատարիմ մնալով իր քաղաքարին եւ սկզբունքներուն, կշարունակի հերուստադեսության եւ արցանց հարթակներու միջոցով ձեզ նորովի ներկայացնել մեր երկրի պատմության, ներգայ եւ ապագայի հետ կապված դարբեր իրադարձություններ, իրազեկել կառավարության քաղաքական եւ հասարակական անցուդարձը, ինչպես նաեւ հնարավորություն գտա բոլորիդ ավելի մոդիգեն կապվելու իրար հետ։ Մեր հերուստադեսության միջոցով դուք կարող եք անմիջական կապ հաստատել կառավարության, ազգային ժողովի անդամներու հետ, կարող եք բարձրացնել ձեզ հուզող հարցերը, որոնք կապված են Արեմադյան Հայաստանի եւ անոր քաղաքացիներու հետ, ինչպես նաեւ կարող եք հանդիսանալ դարբեր հետաքրքիր առաջարկներով։ Հիշեցնենք, որ մեր հերուստադեսությունը ինքնակովաստով չի սպավիր, այլ գցանգանա ավելի ընդլայնել իր հնարավորությունը եւ գաբերը նաեւ ձեր միջոցով։ Ձեր աջակցությունը բոլորիս հաղթանակն է, միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արեմադյան Հայաստանի Պետական Հերուստադեսության բաստոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։